Առաջինը, ես կուզեի ապագայի մասին մոտավոր այս պահին ինչ կանխատեսումներ ունեք, ինչ է տեղի ունենում գնաճի հետ կապված, միջազգային շուկաներում առհասարակ ինչ է տեղի ունենում, տենդենսները ինչպիսին են և երբ կարող ենք ակնկալել որոշակի այս գնաճի տեմպերի նվազում։ Սա բնականաբար հասկանում ենք, որ գնաճը Հայաստանում հիմնականում էապես ներմուծված երևույթ է և բնականաբար արտաքին փոփոխությունները առաջին հերթին դրանք պետք է բերեն տեմպերի նվազման, սա առաջին հարցը, և դրա հետ կապված կենտրոնական բանկը, խորհուրդը այս պահին ինչ պլաններ ունի, եթե իհարկե որոշակի քննարկումներ կան դրա շուրջ, ինչ ուղղությամբ են գնում, հա, դրամավարկային քաղաքականության հետ կապված, և եթե ձեր սահմանադրական պարտականության տեսանկյունից նայենք գնաճ և ֆինանսական կայունություն, կարող ենք պնդել, որ ֆինանսական կայունության հետ կապված որևէ խնդիր չունենք այս պահին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Պապյան։ Երկրորդ հարցից սկսեմ, այո, իրավացիեք, այս պայդրությամբ որևէ ֆինանսական կայունության խնդիր Հայաստանի Հանրապետությունում չկա։ Գնաճի հետ կապված անդրադառնալով ասեմ, որ մենք վաղը ունենք խորհրդի հերթական նիստը, որը տոկոսադրույքի նիստ է, ու լավագույն պրակտիկայից ելնելով, որպես կանոն կենտրոնական բանկերը լռության պիրուդ են ունենում, բայց քանի որ ազգային ժողովում ենք, ես կփորձեմ նաև որոշակի մեկնաբանություններ անել առանց ուղղորդելու մեր հնարավոր ուղղությունները, փորձել նաև բացատրել ինչ զարգացումներ ենք ունեցել։ Եթե թույլ կտաք, եթե ժամանակը կների, ես մի քիչ ռետրոսպեկտիվ պատասխանեմ հարցին, հա։ Ուրեմն 2020 թվականի ընթացքում, երբ որ պանդեմիայի ալիքը բարձրացավ աշխարհում, կենտրոնական բանկերի մոտ հիմնական հարցը կայանում էր նրանում, կանխատեսման առումով, արդյոք գնաճային երևույթները, որոնք սկսեցին դիտարկվել 20 թվականին, դրանք երկարաժամկետ բնույթ կարող են կրել, թե իրանք կարճաժամկետ են, ոնց որ ամերիկյան Fed-ն է ասում transitory, այսինքն կարճաժամկետ եւ արագ վերացող անցողիկ։ Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկի տեսակետը այն էր, որ դրանք երևույթներ են, որոնք մեզ հետ լինելու են մոտ ապագայում ու երկար ժամկետով։ Ուստի մենք աշխարհում երևի առաջինն էինք կենտրոնական բանկերից, որ 2020 թվականին արդեն տոկոսադրույքը բարձրացրեցինք, դա արեցինք դեկտեմբեր ամսին, եթե հիշողությունը չի դավաճանում, ու արեցինք այն պարագայում, երբ որ մեր գնաճը դեռևս մեր նպատակային ցուցանիշից ցածր էր, այսինքն 1.6 էր, եթե ես չեմ սխալվում, 4% թարգետի պարագայում, ու մենք գնացինք տոկոսադրույքի բարձրացման, որովհետև մենք ակնկալում էինք, որ գնաճը 21 թվականին լինելու է բարձր, այսինքն մենք արեցինք պրոակտիվ քաղաքականություն այն պարագայում, որ աշխարհի կենտրոնական բանկերից շատ շատերը միջև հիմա նույնիսկ հենց քաղաքականություն չեն իրականացնում ու քննադատվում են դրա համար, որտեղ իրանք գտնվում են ժամանակի սխալ կողմում ու ճիշտ արձագանք չեն տալիս այն խնդիրներին, որոնք որ առաջանում են տնտեսություններում, որի արդյունքում մենք 21 թվականի նոյեմբերին ունեցած 96% պիկից հետո 21 թվականի դեկտեմբերը ավարտեցինք 7.7 գնաճով, հունվարը եղավ 7.4, փետրվարին իջանք 6.5, ու մեր բոլոր կանխատեսումների համաձայն մենք 22 թվականին մտնում էինք մեր միջակայք ու գալիս էինք դեպի ուղենիշ։ Սակայն ուրբաթ շաբաթի շուտ եկավ 22 թվականի փետրվարին, տեղի ունեցավ ռուս-ուկրաինական կոնֆլիկտի սրումը, սկիզբը, որի արդյունքում աշխարհում ստեղծվեց նոր գնաճային իրավիճակ, այսինքն առաջին անհրաժեշտության ապրանքները սկսեցին կտրուկ բարձրանալ, ես նոր FAO-ի ինդեքսն էի նայում, այդտեղ հուսադրող որևէ նորություն ոչ մեկիս համար չունեմ, որովհետև ցավոք հարցը ոչ այդքան այս պայդրությամբ տնտեսական է, այլ ինչքան ռազմաքաղաքական, այսինքն Ռուսաստանը կթողի, որպեսզի ուկրաինական ցորենը գա մտնի միջազգային շուկա ու աշխարհի տարբեր երկրներում սով չլինի, թե չի թողի արևածաղկի խնդրի, արևածաղկի ձեթի կամ չգիտեմ կուկուրուզի ձեթի հարցը ոնց է լուծվելու, շաքարի խնդիրը ոնց է լուծվելու եւ այլն, այդ տիպի խնդիրները բերում են այն մտքին, որ մոտակա ամիսների ընթացքում դեռևս գնաճային միջավայր շարունակվելու է, բայց մեր կանխատեսումների համաձայն այս պահին եղած 9% գնաճը միգուցե մոտակա ամիսների մի քանի ամսվա ընթացքում կարող է ևս որոշակի բարձրացման միտումներ ցուցաբերել,
բայց եթե որևէ նոր արտասովորման տեղի չունենա, մենք տարվա վերջին այս պահի դրությամբ ունեցած գնաճից ավելի ցածր գնաճ կունենանք։